Հարավ ձեզ շանդ Գյումրիի եթերում լրատվության ժամը այսօր հոկտեմբերի 10-ն 5-7-ի։ Նոյեմբերին ուսուցիչների կամավոր ատեստավորումը կիրականացվի էլեկտրոնային եղանակով։ Մարզերում 20 սուբվենցիոն ծրագրի համար կհատկացվի 1 միլիարդ 391 միլիոն դրամ։ Էլեկտրամոբիլ ներմուծելիս քաղաքացիները ավելացված արժեքի հարկ չեն վճարի, բայց կվճարեն մաքսային տուրք։ Որոշումները ընդունվել են կառավարության այսօրվա նիստում։ Կառավարությունը 1 միլիարդ 391 միլիոն դրամ կհատկացնի մարզպետների աշխատակազմին 18 համայնքներում թվով 20 սուբվենցիոն ծրագրեր համաֆինանսավորելու համար։ Նախարար Գնել Սանոսյանը ներկայացրեց ֆինանսական հատկացման բաշխվածությունն ըստ մարզերի։ Այս հատկացումն էլ որ իրականացնենք, արդեն բյուջեից 17 միլիարդ 52 միլիոն դրամ կլինի հատկացումը կառավարության մասնաբաժին։ Վարչապետը հետաքրքրվեց կառավարությունը սուբվենցիոն ծրագրերը քանի փուլով է իրականացնում։ Կա այդպիսի սկզբունք, թե դա կախված է կատարողականի չափից։ Նկատում եմ համայնքի և կառավարության ֆինանսավորումը նույն կերպ են մեկնարկում, թե որշակի հաջողության։ Սկզբից համայնք է, հետո մեկ։ Հիմա այս ծրագրում նշանակում է, եթե 50% արվել է, նշանակում է համայնքը իր բաժին արդեն ամբողջությամբ տվել, և որովհետև 70-30-ը չէ, և մենք հիմա արդեն ֆինանսական հատվածով անցնում արդեն լրիվ կառավարության պատասխանատվության ներքո։ Շատ լավ։ Ավանդույթը չխախտելով Նիկոլ Փաշինյանը հերթով թվեց սուբվենցիոն բոլոր ծրագրերը, որոնք իրականացվել կամ ընթացքի մեջ են, ապա եւ նախագիծը հաստատվեց։ Հաջորդ նախագիծը ուսուցիչների կամավոր ատեստավորման կարգի փոփոխության մասին էր։ Նախարար Ժաննա Անդրեասյանը նախ ներկայացրեց ատեստավորման կարգի նախապատմությունը։ 4 տարիների փորձը վերլուծելով պարզ է դարձել, որ ամեն տարի որոշակի փոփոխություն է արվել՝ բարելավելու թե ընթացակարգը, թե թեստերը եւ այլ բաղադրիչներ։ Հիմա էլ ատեստավորման էլեկտրոնային եղանակն ենք ներդնում եւ այս մեխանիզմով կարողանանք էապես կրճատել ժամանակը, որը ծախսվում էր օրինակ առաջադրանքները լուծելու եւ այնուհետեւ այդ առաջադրանքների պատասխանների ձևաթղթում անցկացնելու մասով, եւ այստեղ նաեւ չէին բացառվում տեխնիկական վրիպակներն ու անճշտությունները, որոնք որ գրանցվում էին, եւ բացի դրանից սա եւս մեկ միջոց կլինի խրախուսելու ուսուցիչների մոտ տեղեկատվական տեխնոլոգիաներից օգտվելու հմտությունները։ Նախատեսվում է ատեստավորումն անցկացնել նոյեմբերի 9-ից, ուսուցիչները թուղթ ու գրիչ կունենան, որ խնդիրները լուծեն ու թեստը լրացնեն, իսկ վերջում անմիջապես կարող են տեսնել, թե քանի հարցի են ճիշտ կամ սխալ պատասխանել, որն ըստ նախարարի ավելի թափանցիկություն է հաղորդում գործընթացին։ Բացի դրանից հստակեցվելու է նաև հանրակրթության պետական չափորոշչի ներդրմանը զուգընթաց նոր առարկաներով ուսուցիչների ատեստավորման հնարավորությունը։ Մասնավորապես ինֆորմատիկա առարկան, օրինակ, փոխարինվում է թվային գրագիտություն և համակարգչային գիտություն առարկայով, և այս բոլոր փոփոխությունները արտացոլված են կարգում։ Հստակեցվել է նաև ինտեգրված առարկաների պարագայում, թե որ առարկայից կոնկրետ կարող են ուսուցիչները դիմել ատեստավորման։ Անդրեասյանի խոսքով այս պահին դիմումների ընդունումն ավարտվել է, շուրջ 6000 ուսուցիչ է դիմել, թե ուսուցիչներ, թե մանկավարժի որակավորման համապատասխանող չաշխատող քաղաքացիներ, որոնք կամավոր ատեստավորումն անցնելուց հետո աշխատանքի կանցնեն դպրոցներում։ Սա նշանակում է, որ մեր այս կայացրած որոշումից հետո վերջ էլ թղթային տարբերակով ատեստավորման գործընթաց տեղի չի ունենալու։ Քանի որ սա առաջին տարին է, կարգում անհնարինության դեպքում թղթային տարբերակը չենք բացառել, սակայն նաև այս տարվա աշխատանքից հետո կհասկանանք, ինչքանով է անհրաժեշտ թղթային տարբերակը զուգահեռ պահել, բայց այս պահին մեր պլանավորումն է ամբողջությամբ էլեկտրոնային իրականացնել։ 2024-25 թվականների համար Հայաստանի Հանրապետությունը ստացել էր 8000-ական առանց մաքսատուրքի էլեկտրամոբիլներ ներմուծելու հնարավորություն։ Նախորդ տարվա դեկտեմբերի 28-ին կառավարությունը որոշում ընդունեց 2024 թվականի համար նախատեսված 8000 մեքենաներից բաշխել 7400-ը, իսկ 600-ը պահել դիլերական պայմանագրերի հիման վրա աշխատող ընկերություններին, որպեսզի վերջիններս կարողանան անխոչնդոտ ներմուծում իրականացնել։ Սակայն այս տարի քաղաքացիների կողմից ըստ Գևորգ Պապոյանի աննախադեպ ակտիվություն է եղել, և հոկտեմբերի 1-ի դրությամբ արդեն 7400 էլեկտրամոբիլների ներմուծման սահմանաչափը լրացել է։ Էկոնոմիկայի նախարարությունը նոր առաջարկ ունի։ Առաջարկում ենք 600 սահմանաչափի հնարավորությունը եւս բացել, այսինքն դարձնել այդ 600-ից եւս մեր քաղաքացիները օգտվեն այն նույն կարգով, ինչ որ 7400-ը, այսինքն նա, ով որ ավելի շուտ է
ներմուծում իր մեքենան, այլ ըստ հերթականության կարող է օգտվել այս առաջարկից։ Վարչապետն արձագանքեց, առաջին անգամը, որ նման իրադրություն է ստեղծվել, ապա հիշեցրեց, նախկինում կայացվել էր որոշում, որ ավելացված արժեքի հարկ չի գանձվի էլեկտրամոբիլի ներմուծման պարագայում, ու քանի որ ԵԱՏՄ-ն է մաքսային օրենսդիրը, ԵԱՏՄ ֆորմատով է մաքսային օրենսդրությունն իրականացվել և սահմանվել է 8000 քվոտա, որն արդեն սպառվել է։ Այսինքն այդ քվոտան սպառվելուց հետո քաղաքացիները էլեկտրական շարժիչով ավտոմեքենան ներմուծելիս էլի ավելացված արժեքի հարկ չեն վճարի, բայց կվճարեն մաքսային տուրք։ Ես այս կարևոր նրբությունա, որովհետև նույնիսկ այս քվոտան սպառելուց հետո արտոնյալ միջավայրը էլեկտրական շարժիչով ավտոմոբիլների ներկրման համար չի վերանում, չի զրոյանում։ Այսինքն միայն մաքսատուրքի մասով է, որը վերպետական խնդիր է, դա Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը նկատեց, էլեկտրամոբիլների մասով Հայաստանի Հանրապետությունը ևս մեկ լուրջ արտոնություն ունի։ Քիչ երկրների շարքում է, որ ուտիլիզացիոն տուրք չի սահմանվել։ ՊԵԿ նախագահ Ռուստամ Բադասյանն էլ հանրադարձավ քվոտայի հերթերից օգտվելու պայմանին։ Նախնական հայտարարագրերը որևէ կերպ չի նպաստելու հերթը առաջ բերելուն, այսինքն որ մեքենաները առաջին կհասնեն մաքսային ձևակերպումների սրահ, հիմնականում դա Գյումրի քաղաքն է, և առաջինը էլեկտրոնային հայտարարագիրը կամ մաքսային մուտքի օրդերը կգրանցվի իրենք են օգտվելու քվոտայից։ Եվ մենք խստորեն կպահպանենք, որպեսզի հերթերի կառավարման առումով որևէ խնդիր չառաջանա։ Ավելենք, որ էլեկտրական շարժիչով մեքենաների համար 2025-ին ևս սահմանված է 0% ներմուծման մաքսատուրքի դրույքաչափ, դարձյալ 8000 մեքենայի համար։ Այդ քվոտայից օգտվելու համար անհրաժեշտ կլինի Հայաստանի Հանրապետություն ներմուծված տրանսպորտային միջոցի համար մաքսային հայտարարագիրը կամ մաքսային մուտքի օրդերը ներկայացնել և գրանցել 2025 թվականի հունվարի 1-ից սկսած։ Տիգրան Վագիմյան, Հորիզոն։ Վարչապետ Փաշինյանը օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում ներկա է եղել, ճանաչել լավագույններին, խանդավառել հաջորդներին, կարգախոսով հոբելյանական մրցանակաբաշխությանը, որը նվիրված է Սինոպսիս Արմենիայի 20-ամյակին։ 20-րդ անգամ ամենամյա կրթական պարգևների են արժանացել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի լավագույն ուսանողները։ Մրցույթի հաղթողներին մրցանակները հանձնել է Նիկոլ Փաշինյանը։ Կառավարության ղեկավարն իր ելույթում նախ նկատում է, որ Սինոպսիս Արմենիա ընկերությունը Հայաստանում տեխնոլոգիական ոլորտի առաջատարներից է, որը ստեղծել է նոր աշխատանքային միջավայր, նոր աշխատանքային մշակույթ, նոր աշխատանքային հարաբերություններ։ Վարչապետի խոսքով ընկերությունն աշխատանքը համադրել է ստեղծագործության, ստեղծարարության հետ, անընդհատ խրախուսել է առողջ ապրելակերպը, բնապահպանական ընկալումը, սոցիալական պատասխանատվությունը և, որ ամենակարևորն է, անընդհատ քաջալերել է կրթությունը և փորձել աջակցել տաղանդավոր մարդկանց։ Ես համոզված եմ, որ յուրաքանչյուր մարդ բացառիկ տաղանդ է, յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր երեխա բացառիկ տաղանդ է, այլ բան թե որքանով է նրանց կամ նրանց միջավայրին հաջողվում բացահայտել այն տաղանդը, առնչակցել յուրաքանչյուր երեխայի իր ունեցած բացառիկ տաղանդի հետ։ Եվ կրթությունը իմ գնահատմամբ և իմ ընկալմամբ հենց այդ գործիքն է, մարդուն առնչակցել սեփական տաղանդի հետ, մարդուն հնարավորություն տալ ճանաչել սեփական հնարավորությունները, ընդլայնել այդ հնարավորությունները, օգտագործել այդ հնարավորությունները ստեղծարար նպատակներով։ Վարչապետը Սինոպսիսի դերը կարևորում է նաև կրթության նկատմամբ վերաբերմունքը փոխելու իմաստով և ընդգծում, որ այսօր էլ Հայաստանում առկա է կրթության նկատմամբ վերաբերմունքը փոխելու շատ կարևոր խնդիր՝ բակերում, գյուղերում, թաղամասերում, ընդհուպ բուհերում։ Նիկոլ Փաշինյանն ընդգծում է, սա կարևոր և ազգային անվտանգության խնդիր է։ Ես չեմ հոգնի ասել, որ մենք անընդհատ ասելով անվտանգություն, այդ անվտանգություն բարի և հասկացության հետ կապված բոլոր բեռները շարունակաբար դնում ենք մեր զինվորների ուսերը, բայց անվտանգությունը միայն դա չէ, անվտանգությունը ամենակարևոր բաղադրիչը սեփական երկրում մարդկանց, երեխաների, ուսանողների, չափահաս քաղաքացիների պոտենցիալը, տաղանդը, հնարավորությունները բացահայտելը և այդ բացահայտված հնարավորությունը և տաղանդը, ինչպես ընդունված է ասել, ավելացված արժեքի վերաձևակերպերն է, և հենց սա է խնդիրը, որը համապետական է։
Կառավարության ղեկավարի խոսքով ցանկացած գործի ամենակարևոր արդյունքն այն ժառանգությունն է, որը պետք է ձևավորվի դրանից հետո, եւս Նիկոլ Փաշինյանի շատ կարևոր է լինեն մարդիկ, ովքեր վերցնեն այդ էստաֆետը եւ անեն ավելին, քան արվել է իրենցից առաջ։ Վարչապետի գնահատմամբ ՏՏ ոլորտում լավագույն ուսանողների ամենամյա կրթական պարգևի մրցանակաբաշխությունը հենց դա է նշանակում։ Այս համոզմունքով էլ Նիկոլ Փաշինյանն անձամբ է մրցանակները հանձնում հաղթողներին, իսկ հաղթողները 37-ն են, 31 ուսանող եւ 6 աշակերտ։ ՏՏ ոլորտում լավագույն ուսանողների ամենամյա կրթական պարգևը 2005 թվականին է հիմնվել, նպատակ ունենալով ճանաչել լավագույններին եւ քաջալերել հաջորդներին, ընտրելու ՏՏ ոլորտը որպես ամենաարագաճող եւ աշխատուժի անընդհատ հատ պահանջարկ ունեցող ոլորտ։ Մինչ օրս այս պարգևին արժանացել է 642 ուսանող եւ աշակերտ։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն հայտարարել է, որ Վրաստանի վերաբերյալ Եվրախորհրդարանի ընդունած բանաձևը նույնքան անարդյունավետ կլինի, որքան նախորդները։ Նրա խոսքով Եվրախորհրդարանում կոնկրետ ուժեր չեն կարողանում հաշտվել այն փաստի հետ, որ Վրաստանում Ռուսաստանի դեմ երկրորդ ճակատ չբացվեց։ Նա հայտարարել է, որ չորեքշաբթի ընդունված բանաձևը անարդար է այն մասով, որտեղ խոսվում է իշխող վրացական երազան կուսակցության ներկայացուցիչներին պատժելու և գլխավոր ընդդիմադիր Միացյալ ազգային շարժում կուսակցությանը հովանավորելու մասին։ Աշխարհի թեժ կետերում զարգացող իրադարձությունները ներկայացնենք տեսաշարով։ Անցած գիշեր Ռուսաստանի տարածքում ոչնչացվել է 92 ուկրաինական անօթաչու թռչող սարք, հայտնել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Պաշտպանության նախարարությունը պարզաբանել է, որ Կրասնոդարի երկրամասում խոցվել է 12 անօթաչու, Կուրսկի մարզում 9, Ռոստովի մարզում 4, Բրյանսկում 2 և Ազովի ծովի վրայով թռչող 15 անօթաչու թռչող սարք։ Ուկրաինական Սուպերնովա Պլյուս Տելեգրամյան ալիքը հրապարակել է երկու տեսանյութ, որոնցում ըստ ալիքի հեղինակի հերվում մեծ հրդեհ է Ադիգեայի ռազմական օդանավակայանում, որը իբր գիշերը հարձակման է ենթարկվել ուկրաինական անօթաչու թռչող սարքերի կողմից։ Ադիգեայի ղեկավար Մուրադ Կումպիլովը առավոտյան հայտնել է, որ շրջանը ենթարկվել է անօթաչու թռչող սարքերի հարձակման և հայտարարել է ռազմական օդանավակայանի հարևանությամբ գտնվող գյուղի տարհանման մասին։ Իր հերթին ռուսական կողմը հարվածել է Օդեսայի շրջանի նավահանգստին, հարվածների հետևանքով 6 մարդ է զոհվել եւս 11-ը վիրավորվել։ Հարձակման ժամանակ վնասվել է Պանամայի դրոշով քաղաքացիական նավը, հայտնում է BBC-ն։ Նախագահ Զելենսկին ասել է, որ ռազմաճակատում ստեղծված իրավիճակը հնարավորություն է ստեղծում ավարտելու պատերազմը ոչ ուշ, քան 2025 թվականը։ Եվրամիության երկրների ներկայացուցիչները հիմնարար որոշում են կայացրել ֆինանսավորել Ուկրաինային երկարաժամկետ վարկով, օգտագործելով Ռուսաստանի Դաշնության Կենտրոնական Բանկի սառեցված ակտիվների ստացված շահույթը։ Աջակցությունը կտրամադրվի G7 փաթեթի շրջանակներում։ Երեք Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածությունը նախատեսում է Կիևին մինչև 35 միլիարդ եվրոյի չափով վարկի տրամադրում, հայտնել են Եվրամիության անդամ երկրների ներկայացուցչությունից։ Այս միջոցները կլինեն Ուկրաինային տրվող մեկ այլ նույնիսկ ավելի մեծ օգնության փաթեթի մի մասը, որն ընդունվել է անցյալ ամառ Իտալիայում G7 երկրների կողմից և ներառում է մինչև 50 միլիարդ դոլար վարկ Ուկրաինային։ Եվրամիության խորհրդի այս որոշումը այժմ պետք է հաստատվի պաշտոնական ընթացակարգով, որը պահանջում է ի թիվս այլ բաների Եվրախորհրդարանի համաձայնությունը։ Նպատակը Ուկրաինային վարկը փոխանցելն է արդեն հաջորդ տարի, իսկ հետագա մարումը լինելու է առավելագույնը 45 տարի ժամկետով, հայտնում է Deutsche Welle-ն։ Առնվազն 2 մարդ է զոհվել, եւս մի քանի մարդ տեղափոխվել է հիվանդանոց ԱՄՆ Ֆլորիդա նահանգում Միլթոն փոթորկի հետևանքով, հայտնում են ամերիկյան լրատվամիջոցները։ Փոթորկի հետևանքով Ֆլորիդայում մոտ 125 տուն է ավերվել։ Այս մասին հայտարարել է արտակարգ իրավիճակների կառավարման տարածաշրջանային գործակալության ղեկավարը։ Նա պարզաբանել է, որ ավերված տների մեծ մասը եղել են շարժական տներ և տարեցների համար նախատեսված բազմաբնակարան համալիրներ։ Փոթորկի պատճառով Ֆլորիդայում ավելի քան 1 միլիոն տներ և ձեռնարկություններ մնացել են առանց էլեկտրականության։ Փոթորիկը հասել է Ֆլորիդայի արևմտյան ափին գիշերը, որից հետո քամուժգնությունը որոշ չափով թուլացել է։ Փոթորիկների ազգային կենտրոնն այն դասել է երկրորդ կատեգորիայի։ Միլթոն Փոթորկի պատճառով ԱՄՆ նախագահ Ջո Բայդեն հետաձգել է հոկտեմբերի 12-ին Գերմանիա կայանալիք այցը, այս մասին հայտարարել է Սպիտակ տան մամուլի քարտուղար Կարին Ժան-Պիերը։ Բայդենը պետք է գլխավորեր հոկտեմբերի 12-ին Բեռլինում կայանալիք Ռամշտայնի գագաթնաժողովը, որի ընթացքում տեղի ունենալու Ուկրաինային զենք մատակարարող երկրների խմբի առաջին հանդիպումը։
Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ուրբաթ օրը կժամանի Բերլին, կհանդիպի Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ, հաղորդում է գերմանական Բիլդը։ Ըստ հրապարակման, Զելենսկին Շոլցին կներկայացնի հաղթանակի ծրագիրը, որը նա արդեն Նյու Յորքում ներկայացրել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին։ Բիլդը նշում է, որ խոսքը մասնավորապես ռազմավարության մասին է, որով Ուկրաինան կկարողանա այնպիսի ճնշում գործադրել Ռուսաստանի վրա, որը կստիպի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Ալլա Ղալաչյան, Հորիզոն։ Գյուղ կանգնի, գերանկը կոտրի։ Այս ասացվածքը գործնական կիրառությունն է ստացել Անի համայնքի Լանջիկ գյուղում։ Անի տարածաշրջանի Լանջիկ գյուղի կանայք, ավելի ճիշտ հարսները, համախմբվել են դրամաշնորային ծրագիր ներկայացրել ու գյուղում կարի ուսումնական արտադրամաս են հիմնել։ Իրենց արտադրանքը հենց այդպես էլ բրենդավորել են՝ Լանջկար կամ Լանջիկի հարսներ։ Անեի տարածաշրջանի Լանջիկ գյուղում տղամարդիկ մոտ 45% են կազմում, կանայք 55%, այսինքն կանայք գյուղում մեծամասնություն են, գյուղից հարս են գնում, հարս են գալիս հարևան գյուղերից ու մարզերից։ Լանջիկի հարսների նոր սերունդը միայն գյուղատնտեսական աշխատանքներով չպետք է զբաղվի, այլ իր պոտենցիալը պետք է բացահայտի ու օգտագործի։ Այս ամենը կարծիքից գործի վերածելու նախաձեռնությունը Լանջիկ հարս եկած վիոլետայինն է։ Համախմբել է գյուղի ոչ միայն ջահել հարսներին, մտածել են, թե ինչպես կարելի է գյուղում աշխատատեղ ստեղծել։ Վերջնարդյունքում որոշել են կարի ուսումնական արտադրամաս ունենալ, դիմել են Արագած Հովիտ տեղական ակտիվ խմբի ֆինանսավորմանը։ Այստեղ բոլորս էլ Լանջիկի հարսներից ենք, համախմբված միահամուր կերպով ցանկացանք բիզնես ստեղծենք, այստեղ բոլորն էլ կարան էլ գիտեին, կարում էին, ուզեցանք մենք մեր աշխատանքն ունենանք, տնային աշխատանքների սպացի, գյուղի ծանր հոգսերի սպացի, ցանկանում ենք նաև աշխատենք։ Ես Արագած Մարս Արտենի ավանից, եկել եմ հարս, արդեն մոտ 33 տարի, սիրում եմ գյուղը, ծրագրերի մեջ ակտիվ մասնակցություն ունեմ, նաև այս մեր տեղական ակտիվ խմբի մեջ Արագած Հովիտ Տախի խորհրդի նախագահն եմ եղել։ Այս ծրագրի համար շատ մեծ աշխատանքներ ենք տարել, որպեսզի կարողանանք աշխատատեղ ունենանք գյուղում։ Լանջիկցի 20 կանայք հիմա ամեն օր գալիս են կարի ուսումնական կենտրոն, ծրագրի ուսումնական փուլն է առայժմ, սովորում են կարատեսակները, մեքենայի հետ աշխատանքը, զուգահեռ նաև բիզնես հմտություններ են ձեռք բերում, բրենդավորման հարցում էլ երկար մտածելու կարիք չի եղել։ Այսօր մենք տեսնում ենք բրենդի անունը Լանջկար, բայց իր իդեալական տարբերակը եղել է Լանջիկի հարսներ, ու հետեղել է մեր աշխատանքային անունը, երբ որ անդադար գնալ գալու արդյունքում ծրագրային թիմում հարց էր առաջանում Լանջիկի հարսներից ինչ կա, Լանջիկի հարսներ նոր հասան, ու այդ ձև մեր պատմությունում ոնց որ դարձավ հենց Լանջիկի հարսներ, ու այսօր մեր բրենդի ներքևում կարող եք տեսնել, որ պատրաստված է Լանջիկի հարսների կողմից, այդ մեր գլխավոր ոնց որ պարծանքն է, որտեղ մենք փորձում ենք գյուղը բրենդավորել, մենք փորձում ենք մարդկանց ցույց տալ, որ գյուղում էլ հնարավոր է ստանալ արտադրանք, ու միայն գյուղատնտեսությունը չի, որ գյուղում հնարավորություն է մարդկանց համար ապրելու պայմաններ ստեղծել։ Նախ բիզնես պլանը սովորեցինք ուսումնական փուլի հետ մեկտեղ, նաև բիզնես պլանը սովորեցինք, բիզնես պլան կազմել, բիզնես ծրագիր կազմել, այնուհետև մայիսից հետ աշխատում ենք ուսումնական փուլի հետ մեկտեղ, սովորելու հետ մեկտեղ, ունենում ենք փոքր, շատ փոքր պատվերներ, կարել ենք մեր մանգապարտեզի երեխաների ժիլետներն ու կիսաշրջազգեսները, Տիտանկովի մանգապարտեզի երեխաների թիկնոսները և գլխարկները, այդպիսի փոքր պատվերներ ունենում ենք, որը շատ ուրախանում ենք, հիմա էլ էսել պայուսակներ ենք կարում, էկոպայուսակները։ Պատվերները մեծ չեն, բայց թեկուզ փոքր առաջընթացը Լանջիկի հարսների համար խթան է նորը սովորելու ու կիրառելու համար։ Երիտասարդ հարսներից Էլյային է վստահված ասեղնագործող մեքենայի աշխատանքը։ Մասնագիտությամբ հաշվապահ Էլյան Գյումրիից է Լանջիկ հարս եկել։ Հաշվապահի գործ գյուղում չկա։ Տանը երեխաների համար հագուստ կարելու սիրողական զբաղմունքը նոր մասնագիտություն ստանալու հիմք է նրա համար։ Գյուղում կար տերցակի պահանջ, քանի որ մենք օգտվում ենք Մարալիկի, Արտիկի սենք տերցակներից, դրա համար գյուղում պահանջը մեծ էր, բայց չունենք հնարավորություն
Ճիշտն ասած, հիմա ստեղծվել այս հնարավորությունը, սովորում ենք, վերջացնենք դասերը, ընթացքում պատվերներ ունենում ենք, հանձնել ենք պատվերները կոեր աշխատանքներից, սա ասոնագործող մեքենան է, սրան պատվերներ, որ լինում է, նման լոգոներ էլի, կասոնագործենք։ Ուսուցման պրոցեսը լանջիկի հարցերի գործի միայն սկիզբն է, ավարտից հետո պարզ է դառնալու, թե նրանցից ով ինչ աշխատանք է արտադրամասում կատարելու։ Ուսուցման պրոցեսը անցնում ենք 20 կանայք, սակայն հետագայում, ովքեր հենց ընտանում են կարի պրոցեսում կարի գործով են զբաղվելու, ովքեր չեն ընտանում, այստեղ արտուկի փաթեթավորման ու մնացած բաներին պրոցեսներին կմասնակցեն։ Գյուղերում կարծրատիպեր կոտրելն ավելի դժվար է։ Լանջիկի հարցերը տան ու գյուղատնտեսական գործերը մի կողմ չեն դրել, պարզապես դրանք համատեղում են արդեն մշտական ու վարձատրվող աշխատանքի հետ։ Տան հեզ ու խոնար հարցերից վերածվել են գյուղը ներկայացնող բրենդի։ Լրիվ մեր ջահել հարցերը կեսուրներ ունեն, կեսուրներն էլ շատ լավ ուզում են, որ իրենց հարցերը դուրս գան, աշխատեն։ Հիմա իր գյուղերում առաջվա նման առաջվա այդ խնդիրները չկա, որ հարցը մնա տունը, չաշխատի եւ այլն, բոլորն է ձգտում են, որ իրենց հարցերը դուրս գան, աշխատեն, սովորեն։ Չէ, հիմա այդպիսի բաներ չեմ տեսնում։ Ապակա կեսուր պետք է լինեմ, բայց այդպիսի մտադրություն չունեմ։ Կարի արտադրամասը նրանց համար բիզնես ծրագրերի միայն մեկ նարկն է, այստեղ զբաղված է 20 կին, բայց լանջիկում դեռ շատ հարցներ կան, որոնց համար ևս զբաղվածության խնդիր կա։ Հիմա էլ մտածում են գյուղում գորգագործության ուսուցողական արտադրամաս հիմնելու ուղղությամբ։ Այժմ լրահոսը ևս սպառված է, նորությունների սպասեք մեր հաջորդ թողարկումներում։